Ողջույն բարեկամներ, կրկին մենք իրար հետ ենք, այսօր արդեն ապրիլի 18-ն է Երևանում, հիշեցնեմ, որ մենք հարց ու պատասխան ենք ունենալու երեկոյան ժամը 6-ին, դեմ եմ բոլորին խմբի անդամներից Հովսեփ Ղազարյանի հետ և ձեր հարցերը նախօրոք կարող եք գրել YouTube-ում, որտեղ որ հայտարարություն կա դրա մասին, և կարող եք նաև հարցեր ուղղել on-line։ Իսկ հիմա ուզում եմ անդրադառնալ այսօրվա լուծումներին, այսօրվան սպասելով, այս օրը մեկ քայլ առաջ բերելու նպատակով ամեն օր մենք իրար հանդիպում ենք և փորձում ենք տեսնել ինչ կարող ենք անել, որ այս երանելի պահը շուտ գա։ Այնպես որ տեղավորվեք հանգիստ, սուրճը դրեք կողքի վրա և գնանք այսօրվա լուծումների վրայով։ Եթե մեկը ասեր, որ սա հնարավոր է, ասենք մի 2-3 տարի առաջ, կասեինք ինչ-որ մեկի հիվանդ ֆանտազիայի արդյունքն է, հա, մի հատ նստեք։ Որ ավտոմեքենայի համարանիշի վրա Արցախի դրոշն է եղել։ Բարեկային ծառայությունը տուգանել է տեղահանված արցախցուն նրա համար, որ ավտոմեքենայի համարանիշի վրա Արցախի դրոշն է եղել։ Այո, հասել ենք արդեն այնտեղ։ Մարդուն տուգանել են դա համար, որ Արցախի դրոշ է եղել համարի վրա։ Վաղը գալու են տուգանեն բոլոր նրանց, ում անունը կլինի Արարատ, կամ չգիտեմ ինչ-որ պատմական անուններով, ով նույնիսկ կրծքանշան կարող անեն Արցախի դրոշով, կամ միամիտ կասի Արցախ բառը։ Մոտենում է օրելի 1984 թիվ գիրքը ես մի անգամ տվել է այդ, ամբողջ բովանդակությունը, քայլ առ քայլ, սրանք իրականացնում են, քայլ առ քայլ, սրա մասին իրականացնում մի բան, որ OR-ը սա մասին նշել են մոտավորապես, զգուշացել են մոտավորապես 70-80 տարի առաջ։ Ինքը պատկերացնում է, որ մի օր գալու է, ասենք մեր կարգի պետություն վերածվի մոտավորապես անասնաֆերմայի կարգավիճակի ու ամեն ինչ հենց այդպես էլ երևում է, ոչ մի բան չկա դրան հակասող, որի մասին քիչ մենք կխոսենք։ Կրկնում եմ, Հայաստանը և Արցախը ապագա ունի ծափահարություններ։ Հետ պարոն Սիմոնյան, նորից Դասա 21 թիվն է։ Ես ասեցի թուրքերի հետ գիտեք ով։ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը ապագա ունի ծափահարություններ բոլորով։ Իսկ ինչ եք Արցախը ասում։ Չետաքրքիր է, զուտ հետաքրքիր։ Բաղներ ներողություն եմ խնդրում, Ղարաբաղն էլ Ադրբեջանինն է եւ Ես գիտեմ, որ ինձ նայում են նաև Նիկոլ սիրողները կամ լատենտ նիկոլականները, կամ դե որ չեն կողմնորոշվել։ Գյորգ ջան, ես աշխատում եմ հայոյանք չտալ այս եթերներում, որը պետք է ասեմ բավականին դժվար է համար։ Բավականին դժվար է, բայց ես կարողացել եմ, չէ, արդեն մոտ 1900 կնայեմ թիվ ինչքան արդեն։ Այսքան հարցում անել ու զերծ մնալ։ Բայց հասկանում եք, որ ամեն ինչի լիմիտ կա։ Նայել ես մարդուն, ընդունել ես տարբերակը, ասել սա նորմալ է եւ կարելի է աջակցել։ Լսել, որ մարդուն տուգանում են, որովհետեւ Արցախի դրոշ կա։ Այն դրոշի համար, որ մեր երեխեքն են մեռել։ Տասնյակ հազարավոր երեխա կա թաղված Եղեբլունում, հենց այդ դրոշի համար։ Որովհետեւ այդ դրոշը սիմվոլ է, դա Արցախն է։ Դա մեր ձեռքբերումն էր 20-րդ դարի վերջի։ Դա մեր վերջի 100-ամյակի ամենամեծ ձեռքբերումն էր։ Այդ դրա սիմվոլն էր։ Հիմա թուրքը մտել է մեր տուն, ասում է դու այդ սիմվոլը հիշելու իրավունք չունես։ Ես այդ տուգանող այդ պարեկներին, այս ոնց ասեմ։ Ես ձեզ ոնց ասեմ։ Ես անկեղծ ես ուզում եմ այդ անունները գրեք պահեք միտեղ, ով գիտի էլի։ Հեսա վաղ թե ուշ ես չէ, դոգը դուրս է գալի, խնդրում եմ ուղղակի այդ պարեկների անունները գիտեք տվեք իրան էլի, ես գիտեմ իրենք ինչ կան իր հետ, ու ես ուզում եմ, որ դա ինքը իրականացնի, ես պատկերացնում եմ ֆիզիկապես իրականացնելու համար Հայաստանում ինչքան մարդ է պատրաստ,
բարեկներ, այն որ դուք արել եք սա, ճամփիշին պետավտոտեսություն այդ բարեկ եք, ես արդեն չգիտեմ դուք դեռ ոնց եք կոչում։ Դուք հասկանում եք, որ դուք հարճ եք, դուք Նիկոլի չէ, դուք Ալիևի հարճն եք։ Հարճ, պրաստիտուտկա, ընդ որում, Թուրքի։ Հես է թող, ոնց որ ալեննա, ոնց է մնացածին ցույց եք տալու։ Դուք հասկանում եք դուք ով եք։ Դուք ամենավերջի ստորացնեք որ կա, ասեմ, ոչ մենակ հայերի համար, ոչ մենակ նրա համար, նրանց համար, ում համար արժեքա երկիրը Հայաստանը, հիշողությունը, այլ Թուրքի համար, ում դուք ծառայում եք։ Դուք Թուրքի համար էլ ամենաստոր կենդանին եք, ինչպես Փաշինյան Նիկոլը։ Որովհետև ոչ մի ազգ, նույնիսկ թուրքերը, ձեր նման տականքի չեն սիրում։ Կծառայեցնեն իրենց շահերին ինչքան որ պետք է դրա համար կվճարեն, բա պրաստիտուտքին են վճարում, ոչ չեն գնալու նորմալ մարդկանց փող առաջարկեն։ Կարող է եւ առաջարկում են, բայց իմաստ չկա, բայց ստեղ կանգնած է պատրաստի, բոլոր հնարավոր դիրքերով չռված կանգնած է, տվել են ու դուք անում եք։ Ձեր նման ստոր կենդանի ես ուզում եմ այս հաղորդումը անպայման, ես անուն ազգանունները ձեր չգիտեմ, բայց ես ուզում եմ այս հաղորդումը անպայման գնա հասնի ձեր ընտանիքին, ձեր երեխեքին, ձեր ծնողներին, ձեզ ճանաչողներին, դուք էլ ասեք, որ դուք դա եք, որ դա դուք եք եղել, որ դուք իմանաք, որ դուք հայ տեսակի մեջ, ընդհանրապես հայն էլ դնեք Նիկոլ, մարդկային պատմության մեջ ամենակեղտոտ ու ամենաստոր կենդանին եք դուք։ Ես մեղմ եմ ասում, տեղ եմ թողում, որ այս գործի վարպետը դուրս գա ու ձեզ ուղարկի ինձ որ գազեր տանելով գնա, չգիտեմ փղերով կլի, բամբուլներով կլի, նետերով կլի, այդ թողում եմ իր ֆանտազիաներին։ Բոլորդ արժանի եք ու ձեր բոլոր մտերիմները պետք է իմանան դուք ով եք։ Եթե գիտեք, խնդրում եմ, գրեք, գոնե ես անուն ազգանուններով ասեմ դրանք ովքեր են, էլի։ Խնդրում եմ ուղղակի։ Հիմա գնանք առաջ։ Դες գտնելու եք մեկա դուք ով եք։ Դուք ես բոլոր ցավի հեղինակն եք, բոլոր ցավերի։ Նայեք։ Ինչա կատարվում։ Մենք այստեղ ենք։ Կարելի է պատվարժան դատարան, հա? Ո՞ր են տալիս մեզ, ինչ է պատմում։ Այո, ճիշտ եք անում, ծնկարեք, որտեղ տաղ են խապում են, մենք գնում են եշիվ է, տանում բերում են սուտ են տալիս, իմանալով, որ մեքենան աստարկա, մեր երեխեքին լսվել են առանց կասկա, առանց ոչ մի բանի, մեջը տարեք գլուխները կերել են, սա բոլորն էստեղ մեղավոր են, ու ոչ մեկ պատասխան չի տալիս, սան ասում են ես չեմ հիշում, մեղավոր չեմ, խիչ եք հիշում, խիչ, պատարն ասեք, ուզում են լսեմ կեզանից, խիչ եք ասում ճիշտը, Հերիկա, ինքու տարյալ ստողորը կերեն մամի ծոքները պատ եք կավի, Հերիկա։ Եթե մեկ իր երեխին չի տալիս, որ տանեն բանակ, ասում են դու քո երեխուն բանակը հայրենիքը բա։ Այս մարդիկ կարող է ձեր պատաններն են։ Այսինքն, այս մարդիկ պարտավոր են իրենց երեխուն տալ։ Դուք հանգիստ կարող եք տանել սպանել ու ոչ մի բան չի հիշել, ոչ մի բան պատասխան չտա, հա։ Նիկոլի բան է, երեք երկու օր առաջ մեկն էլ գրախը պարոն Հակոբյան, ախր տենց էլ չէ, էլի բանակում փոփոխություններ կա։ Անենց էի ուզում Ուֆ, ախես դասպապացությունը չլներ էլի, ես բերանս բացեի ակաժներս փակել էդ իրաց փոփոխություններով, ասեի, այ, հիշում եք 20 թվից առաջ, ինչ փոփոխություններ կար բանակում, ոնց են երեխեքին ելակ էր ծնում, ելակ, փոփոխություն կար բանակում, ելակ են, դες տանան սպանին ելակ ուտեսնելով, ելակ սերան, նա է փոփոխություն կա, այսպես իմացել են, որ ամեն ինչ սարքին չի, երեխեքին դասել տալելու սպանել են ու ոչ մեկ չի հիշում, որ մեկի ոչ մի սպանությունը հիշեն, որ մի սպանությունը հարյուրներով, այս տարվա մեջ արդեն 5 զինվոր են սպանել, այս տարվա մեջ, որ մեկի հիշեն, ու այս տանողները պետք է սենց իրենց երեխեքին տան, որովհետև պարտական են, բայց այն որ վերցնում է պետություն կոչվածը, նախարարություն պանը կոչվածը, ոչ մի պատասխանատվություն չունեն, բայց դու պարտավոր ես քո երեխուն տալ, հələ դու մի տուր,
Այլ դու մի դուր։ Դու պարտավոր ես։ Ու մարդկանց դուք բերում եք այս վիճակի։ Բոլորդ այս դատարանում կանգնածները տեսակ, այստեղ այս մեկի կանգնած դիրքը որ տեսա սիրտս խառնեցել այստեղ նայեք այս վիճակին, աշկը սնգավ սրա վիճակը։ Ինեք էս էլ է։ Հələ դեմքերին նայեք։ Հələ այսենց։ Ասում հələ դեմքերին նայեք, բութ, կարծես թե տաշած են տապարով։ Այսենց բութ, անհաղորդ, հարցական նշան։ Ընտանիք են պահում մարդիկ։ Ընտանիք։ Սա այս մի բան հարցը այս մեկը չի համակարգն է։ Ընտանիք են պահում։ Ընտանիք, որի պահելը դրված է սքի, լացի, կորուստների, ադյան, լավ ընտանիք եք պահում։ Մնում է ձեր պահած ընտանիքը այս ամեն ինչի տակից կարողանա դուրս գա։ Մարս է, էլի։ Պետք է կանոնակ չէ, էլի մարս եք։ Հարադարձել է, ուղղակի մենք դեր ձայները դրեցինք ներողություն, եթե վիճակի չեք ստացելու, հետո Ay, Martina, viene que te lo dicen. En el estado que lo gustaban que era. Sabe cada que se sincera. Y la sábana la firme que lo que era. Esa cara se siente me amor, check. Mama me amor. Ես ասում եմ ի վերջո լսենք մի հատ տեսնենք Սեյրան Օհանյանն ինչ էր ասում ասել։ Սեյրան Օհանյանը որոշել է խոսալ։ Սա խոսել չէր։ Սա հանցագործության մասին հայտարարությունը ընդ որում ասում է պրոֆեսիոնալ զինվորական է։ Ես կարող եմ տարբեր կարծիք ունենամ ով է Սեյրան Օհանյանը որպես մարդ, որպես ռեժիմի մարդ։ Տարբեր կարծիքներ ունեն, բոլորը հիմնավոր, բայց ոչ մեկ չի կարող երկի, որ ինքը պրոֆեսիոնալ զինվորական է։ Հիմա քանի որ այս զոհված զինվորների ծնողները սեղմում են ըստ իրանց հնարավորությունների, Սեյրան Օհանյանը վերջը որոշեց խոսալ։ Այդ լսեք ինչ է խոսում, հետո կհասկանանք, էլի ինչ է այսօր բանը սպասում, որ հիմա խոսեն։ Լսենք էսի։ Պարոն Փաշինյան, Պաշտպանության բանակը 283 կիլոմետր պաշտպանության գոտի է ունեցել։ 265-ը մինչև հոկտեմբերի 27-ը 1 ամիս պահել են։ Այն տարածքով են ձեր ասած գեներալները փախել։ Եվ ես գտնում եմ, որ այդ պատասխանատվությունը հետ ձեր վրա է, որովհետև եթե ՊԲ-ն է որոշում ընդունում, հաստատում է գլխավոր շտաբը կամ Ղարաբաղի նախագահը, իսկ եթե մի քանի զորամիավորում են ՊԲ-ն եւ մի քանի հայաստանյան զորամիավորումներ, ապա գլխավոր շտաբի պետն է այնտեղ որոշում ընդունում եւ հաստատում եք դուք ձեր պատասխանատվության գոտով է Ադրբեջանը շրջանցել, եկել հասել Շուշի, Բերձոր, Բերթաձոր եւ Հայաստանի Հանրապետության սահմաններ Գորի։ Լսեցիք, մնացած մասը, եթե հիշում եք, սրանք մենակ հարավով էին կարողանում առաջանալ։ Մնացած մասը 280 կիլոմետրը պահված է եղել, 275 կիլոմետրը։ Հարավը այս Արաքսի ափով։ Մենք հիշում ենք չէ պատերազմ, մեր աչքի առաջ է եղել։ Արաքսի ափով էին սան ընդվանը կարողանում գալ առաջ։ Այնտեղ Հորադիս, Հադրուտ, մի խոսքով Քարինտակով դեպի Շուշի։ Բերեցին ցած սկուտերի վրա տվեցին իջև այնտեղ էլի։ Հիմա մարդը բարձ ասում է։ Այն մասը կանգնած է եղել, ոչ մեկ մի քիչ չի զիջել։ Այս մասը որոշումները կայացնողների մեջ դու ես եղել, հա, դու ես այդ որոշումները կայացրել։ Դու ում ես մեղադրում փախնելու մեջ։ Զինվորականը ասում, սա բանա, փաստա որպես արձանագրում։ Հիմա ես իհարկե տականքը կարասի ճիշտ է, ես պատասխանատուն եմ, բայց ես առաջի մեղավորը չեմ։ Ինչ հիմնություն ուզենաս իր ախորի համար, դե իր հետևորդները ախորի ապրանքներ են, չէ՞, այնտեղ բանականություն ուղիղ բան, ոչ մի բան չկա։ Մի խոսքով, այդ միաբջիջ հավերի համար ամեն ինչ կարելի ասել։ Բայց 15%-ից 10%-ից ավել 85-90% մարդ կա, չէ՞ Հայաստանում ապրող։ Դրանց համար դա ոչ մի բան չի նշանակում։ Այն մնացած 85-90%-ը պարզ հասկանում են, որ այդ նահանջի հրաման տվողը այս տականքն է եղել։
Ընդ որում ինքն էլ նույնիսկ բանը Սյունիքում Գորիսի կետերը այդ հենակետերը հանձնել է դիրքերը ինքն ասեց այդ ես եմ հրամայել զորքի հետ քաշումը սա էլո փաստա այն Նիկոլի համար աղոթող այն դες ինչ ասեմ ուղղակի չգիտեմ այ ամեոբաներ սա փաստա լսենք դրանք ինչ ասում Լիս կապան եւ մեղրի այդ սահմանները 21-22 թվականներին դուք ծրագիր եք ընդունել եւ որի հիմքում եղել է նաեւ Արցախի այսպես ինքնորոշումը եւ դեօկուպացիան իրականացվել է ոչինչ չի իրականացվել բայց ամենավատը որ դուք իզուր անցավ sense հանգիս վրայով դուք որոշում եք ընդունել 21-22 թվականին Արցախի դեօկուպացիա ու չեք իրականացել դուք խախտել եք կառավարության որոշումները թե ինչի sense անցավ վրայով երևի ավելի կարևոր բան ուներ ասել հետևություններ չեք արել ձեր սխալներից Ադրբեջանը սխալ չի դա դիտավորություն է եղել հիմա լսենք ինչ ասում 100 կիլոմետր ավելի արագ է եկել եւ գրավել մեր ռազմավարական բարձունքները մեր ռազմավարական ճանապարհները Սյունիքի հատվածում, Ջերմուկի հատվածում 100 կիլոմետր ավելի արագ է եկել զբաղեցրել, քան մենք ունենալով մեր դիմացը սահմանամերձ բնակավայրեր եւ այդ սահմանամերձ բնակավայրերի եւ բնակիչներին պաշտպանելու համար ավելի արագ պետք է բարձրանայինք եւ զբաղեցնեինք այդ բարձունքները։ Հիմա բացած եմ ինչ էր ասում, որովհետեւ պարզ չի ասում։ Ուրեմն ադրբեջանցիները այդ կետերը որ գրավել են Ատերից 100 կիլոմետր հեռու են եղել։ Ուրեմն այդ 100 կիլոմետր իրանք ավելի արագ են եղել, քան մեր քթի տակ, որ այդ վասուկները մեկ պետք է վաղուց պաշտպանացել են։ Դա պետք է հսկվեր։ Ասածը դա է։ Որ այդ ոնց է ստացվում, թշնամին 100 կիլոմետր հեռու է։ Մեր քթի տակ, մեր դիրքերը մենք չենք պաշտպանում։ Ո՞վ է դրա պատասխանատուն։ Կարող են որ փոանտեր, մի հատ այնտեղ շտաբի պետ ունենք, չէ՞, Ասելյան այն Զիբիլա Այն միա բջիջը, որ են լրագրողին ասում էր, ինչ ես նստած տեղալի բանը, ավտոմատը վերսա գնան դիրքերը պաշտպանենք։ Ու միջև ման նստած անդ է, որովհետև ինքա ուղղակի վերջի դավաճանի նման կատարել այս ստահակի հրամանները։ Որտեղ որ թշնամին 100 կիլոմետրից այն կողմ հեռվից ավելի շուտ է հասել գրավելը, քան մեր դիրքերը։ Մեր տարածքում ինքը կարողացել է դիրքեր գրավել։ Դուք ասում եք փախել են ձեր ղեկավարությամբ գնացեք որոշում ընդունեք այդ 44 օրյա պատերազմի զեկույցը ինչու չեք հրապարակում ժողովուրդն էլ է պահանջում անհայտ կորածների ազատամարտիկների չգիտեմ հարազատներն էլ են պահանջում որովհետև հիմնական շեշտը դրել եք բանակի վրա ես ձեր ենթակայության տակ գտնվող քննչական կոմիտեի եւ դատախազին հարց եմ տվել ասել եմ խնդրում եմ ասեք հարուցված քրեական գործերից քանիսն են վերաբերում բանակին եւ քանիսը միգուցե այլ կառույցի կարող է մի հոգի էլ ընդ ինչ որ հանցագործություն է կատարել որովհետեւ մարտնչում է ոչ թե բանակը որին թիկունք չեք կանգնել այլ մարտնչում է պետությունը Նա ուզում ասի այդ բանակից բացի կարող է պետական այրեր կան հրաման տվող միջամտած անունեն ասեք Այդ ուզում բացատրել էլի որ մենակ բանակը չի կռվում Ճիվաղինքն է չի ասում որ ես եմ հրամին այդ հպարտել ասում եմ ես եմ հրամայել Գորիսում հանձնել դիրքերը Պարոն Բաղդասարյան ես գիտեմ որ ձեր վրա գործերը շատ են Ներող եղբայր Խնդրում եմ Ուղղակի խնդրում եմ Սեյան Օհանյանի այս բոլոր հայտարարությունների վրա եւս մի դիմում Դատախազություն, դատարան, միջազգային դատարան, որտեղ ուզում է լինի, այս փաթեթը, սենց բուկետով, սենց պետք է սենց բուկետով տանենք դնենք սրանց դեմը։ Օրը գալու է։ Մենք այդ օրվանը պետք է սենց պատրաստ լինենք, էլի։ Թարգմանված բոլոր հնարավոր լեզուներով, իմջելոց։ Խնդրում եմ ինձ գրեք։ Իրավաբաններ, որոնք տիրապետում են անգլերենի, ֆրանսերենի։ Ցանկալի է իրավաբաններ եւ թարգմանության փորձ ունեցողներ։ Որովհետև կայ
մարդիկ, որոնք առաջարկել էին, մի մասի մոտ չստացվեց, մի մասի մոտ կապը չի ստացվում, երևի չեն տեսնում այդ email-ները գրված, որովհետև գործերը կա պատրաստած, ինչպես ես խոստացել էի, գործը արվում է։ Հիմա դրանք թարգմանության process-ի մեջ են։ Խնդրում եմ, ովքեր տիրապետում են պրոֆեսիոնալ անգլերենի եւ պատրաստ են այս հայցերը թարգմանել անգլերեն, ֆրանսերեն, թեկուզ գերմաներեն, ցանկացած լեզվով, մեծ լավ։ Մասնագիտական թարգմանությունա պետք։ Օգնեք, մենք էսի սենց պետք է պայթեցնել։ Այնպես էլ խուսափեցին։ Հիմա դուք հարց տվեք իրանց։ Մենակ բանակն է պատասխանատու դրա համար, թե պատասխանատու են մնացածը։ Դրա համար չեն հրապարակում։ Զեկուցը ո՞ս կհրապարակեն, որովհետև ընդ որ գեներալին խոսած պետք է ասի հրաման եմ կատարել։ Չի արդարացնում այդ գեներալներին, բոլորովին այդ օրեմ բանով այսօր իմ նստածա Տոնոյանով, ուրեմն Օնի Գասպայանով, բայց գեներալներով եղած չեղած, նրանք բոլորի տեղը դժոխքն է, դժոխքը, որովհետև զինվորականը իրավունք չունի դավաճանական հրամաններ կատարելու։ Ու այսքանից հետո դա մեկը ինքնասպան չեղավ։ Մեկը ասել ես պատիվ ունեմ, էլի, սպայի պատիվ ունեմ, էլի, փորս, բանը, ունեցվածքս, դաչաներս, դղյակներս մի կողմ, բայց ես մարդ եմ, էլի, ես սպայի հաշվին եմ, էլի, ես ամեն ինչը բան արել, կուտակել, էլի ինձ համար։ Բայց գլխիցս խփեմ գոնե իմ այս ազգը տեսնի, որ մի զինվորական կար, որ պատիվ ուներ։ Չեղավ, բայց մեկ մի օր իմանալու են, չէ, զինվորականներ, որ պիտի գնդակահարված լինեին, գոդեսապական ձեռքով ովքեր էին։ Ու մենք այդ բարձր անպայման պետք է լրացնենք։ Այո, մենք կգտնենք ձևերը։ Օրենք փոխենք, բան, պետք է Եվրոմիությունը չենք մտնի, որպեսզի վերականգնենք գնդակահարության հոդվածը։ Գտնելու ենք, ցուցակներ ա լինելու։ Պատրաստվեք։ 2023 թվականին, պարոն Փաշինյան, Արցախի շրջափակում եւ հայաթափում ցեղասպանության իրականացման այսօրվա ձեր գործող ռազմավարությամբ ես չեմ հոգնում ասել 4.25 կետում նշված է ազգային անվտանգության ռազմավարության մեջ 4.25 Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ կանի Արցախի ժողովրդի բռնագաղթեցումը կանխելու համար Վերջ սա արդեն երրորդն է պարոն Բաղդասարյան սա արդեն երրորդ քրեական գործն է երրորդ Խնդրում եմ գրանցել ես գիտեմ, բայց պատմությունը ձեզ չի մոռանա, սա պիտի արվի։ Սա էլ այն միաբջիջների համար, այն անասնաշերտի համար, որ ասում է, Նիկոլ բան չի անձնել, Արցախ չի անձնել։ Ասում արա, ազգային ռազմավարության մեջ գրված է, դու չես կարող ազգային ռազմավարության մեջ գրածը չանես, ասես չէ իմ ճաշակով չի, ես հանձնում եմ ու ես դրա համար պատասխանատու չեմ։ Ես չեմ հանձնել, Ղարաբաղցիներն են փախել։ Ղարաբաղցիներն էլ մտածում էին ամբողջ 30 տարի, թե ոնց իրենց ազատագրված հողերից փախնեին։ Ուսես դավադրաբար փախան, ուսես Նիկոլին քսեցին կրակը, էլի։ Նիկոլն ուզում էր իրանց պահել ընդ ամեն ինչ անում էր, էլի Ղարաբաղցիներն էլ փախել։ Չէ՞ որ այդպես անասուններ կան խոսածով, չէ՞։ Մեր շրջապատում տենում ենք հեռուստացույցով, ինտերնետով, կան, չէ՞, այդ կենթանակերպը կա, չէ՞։ Գարասկոպով անասունները կան, չէ՞։ Արա թող լսեն էսի։ Ես երանի եմ տալիս այն օրը, երբ որ ես կմոռանամ այս բառերը, կմոռանամ այս տեքստերը։ Ես չգիտեմ դա երբ է լինելու։ Բայց ուրիշ ձև չկա։ Տեսնեք էլ ինչ ասում։ Արվել է, ոչ մի բան չի արվել։ Հիմա խոսում եք, ասում եք, դուք եք իշխանափոխություն արել։ Այդ բանակն էլ, այդ ղեկավարությունն էլ ձեր հետ է եղել ամիջական կապի հետ։ Ոչ ես, ոչ մնացածը իրենց հետ կապի մեջ չեն եղել։ Եվ դուք եք դրա համար պատասխանատու։ Դուք 24 թվական մեր շահերից չբխող սահմանազատում եւ սահմանագծում խախտվել է երկու կարևոր սկզբունք։ Սա մասով մենք քրեական գործերն արդեն ուղարկել ենք, իրեք դատականացիան անցել ենք եւ հասել ենք Եվրոդատական, այնտեղ էլ կանեն մնացել ասեց։ Էսի գիտեմ արդեն։ Որ սահմանը չի կարող լինել ապագա ընդհարումների արդյունք, դրա համար պետք է դա անցնի բնական արգելքներով, աշխարհագրական արգելքներով։ Այդ հատվածում աշխարհագրական արգելքը բաղանիսից Բերքաբեր գնացող գետն է, եւ այդտեղ մենք ունենք
հեկտար տարածություն մենք տվել ենք, մենք հանձնել ենք, ոչինչ դրանից չեք ստացել։ Իսկ 2025 թվականի Որովհետև տենց է պետք եղել Ալիևին, ինչ ուզել տվել է անասունը, հəl ենք խոսալու։ նախաստորագրված այդ ամեն ինչը փաստաթղթեր, իհարկե, այնտեղ մեր շահերը անտեսված են, մենք նորից ենք կրկնում, բայց դա չի նշանակում մենք խաղաղության կողմնակից չենք։ Դա նշանակում է, որ իրավիճակից ելնելով, իհարկե, յուրաքանչյուր իրավիճակից ելնելով գնահատական է հնչեցում եւ այդ գնահատականից որոշումներ է ընդունվում նաեւ փաստաթղթերի վերաբերյալ, նաեւ վերաբանակցելու վերաբերյալ։ Խաղաղությունը դուք ասում եք, որ անվտանգության երաշխիք է։ Խաղաղությունը անվտանգության երաշխիք չի։ Ես հոգնել եմ կրկնելուց, որ խաղաղությունը ազգային անվտանգության հիմնարար արժեք է երաշխիքների գործադրմամբ արդյունք, իսկ երաշխիքները լինում են ազգային եւ միջազգային։ Հիմա դուք ասում եք, եթե ես չլինեմ, ներողություն, ավարտվում էլի 1 վայրկյան, քանի որ ելույթ չեմ ունեցել 1 րոպե։ Ձեր իրավունքն է եղել, պարոն Օյան, ոչ մեկ ձեզ չի արգելել, բայց ավարտեք խնդրեմ։ Ինձ զբաղեցրած եք եղել։ Լավ ասես, չէ, ձեր իրավունքն է եղել, ոչ մի անգամ ելույթ չես ունեցել։ Հիմա ուզում եմ ասեմ Սերան Օյանյան։ Վաղանից արդեն ոսկեպանի հետ ուղիղ 2 տարի առաջ հանձնել։ Ուղիղ 2 տարի առաջ ես հիշում եմ այս օրերը։ Ես հիշում եմ այս օրերը, որ Բագրատը հավաքեց ժողովրդին այնտեղ, մեկ էլ որոշեց, որ պետք է բերի Երևան։ Բաղանից ընդեղ են հանձնում, պետք է ժողովուրդը դե բայ որ թուրքի կմտնին դե, բայց Բագրատը վերցնում այդ ժողովրդին, քայլելով գալիս է Երևան։ Ես գնամ Երևան, դուք տվեք։ Եթե կա քաղաքական գործիչ եւ իրան համարվում է քաղաքական գործիչ, որ սա չէր տենում, չէր հասկանում, նշանակում է ինքը թող քաղաքականությունից չխոսա ընդհանրապես։ Չասի ես հավատում եի Բագրատին, ընդեղ կռիվ է, սա պետք է պահել։ Այս մարդը sense հավաքում է, փաթեթավորում է գալիս է Երևան։ Եթե մեկը, ասում եմ, այն պայքարող բան շալկային են մտահոգ մարդը կարող է չհասկանա այս ամեն ինչը, ոնց եղավ։ Դե Երևանում հարմար է, էլի, միտինգ գնալ էս կա, բայց հազարավոր երեխեք կային այնտեղ, հազարավոր երիտասարդներ գնացել էին պահելու այդ ամեն ինչը, ու դա հնարավոր է այնտեղ պահել։ Բագրատը sense, օպլա, դրես բողջեն ու քաղաքական ակտիվի ծափերի տակ եկավ Երևան։ Հավաքվեցին հավատացողները Երևանում, այդ նույն ծափերի տակ ուղարկեց ստուդ։ Ով էլ մի քիչ համառ տարավ հունիսի 12-ին ազգային ժողովի բակ, ընդեղ նռնակներով ջարդու փշուտացին ու վերջացավ կռիվը։ Արդյունքում բաղանիսում ոսկեպարը տրված է։ Հիմա արդեն 2 տարի անց է։ 2 տարվա մեջ մի հատ ելույթ հնարավոր չի։ Դրանով ձեզ ճպստում են, ասում են, քո իրավունքներ, դու ես հրաժարվել։ Էլ չեմ ասում, Արցախի 21 թվականից Սերան Օյանյան, դու դեռ նստած ես։ Դու Հայաստանի պաշտպանության նախարար։ Դու ամեն ինչ շատ լավ իմացել ես, շատ լավ տեսել ես։ Դու սրանց ոչ թե իրանք պետք է շիշ շպրտեին քո վրա։ Դու սրանց պետք է օթերով հանեիր այս փաստերով։ Բայց քանի որ դու չես արել այս ամեն ինչը, իրանք իրավունք են ունեցել քո վրա շիշ շպրտելու։ Ուրեմն նշանակում է դա քեզ հասել է։ Որովհետև դու ես բանը դու պետք է անեիր, դա սա շիշ չէ, սա ատոմային ռումբա է իրանց գլխին։ Դու չես արել, իրանք են քեզ արել։ Շշմելու բան։ Դրա համար դուք ոչ դուք զբաղեցրած են եղել, դրա համար ես չեմ զբաղեցնել ձեր տեղը։ Հա, պետք է խոսայիք իմ հետ եք զրուցանում։ Լավ, 1 րոպե ավարտեմ։ Դուք ասում եք, եթե ես չլինեմ, պատերազմը լինելու։ Պատերազմը լինելու է ինչ որ բանի համար, չէ՞, եթե լինի։ Ինչ որ բանի համար, Ադրբեջանը, Միջանցք, չգիտեմ, տարածքներ, սահմանադրության փոփոխություն։ Եթե դուք լինեք, չի լինելու։ Այդ նշանակում է դուք պայմանավորվել եք, որ առանց պատերազմի եք այդ ամեն ինչի տալու։ Դրա համար ես կոչ եմ անում մեր ժողովրդին, կոչ եմ անում, որպեսզի թույլ չտանք 2026 թվականին էլ այս շարունակական անհաջողությունը լինեն, միասնական ընդդիմությունը, միասնական, որը իրավունք ունի մասնակցի խորհրդարանական ընտրություններին, պետք է գնա այդ քայլին, թույլ չտալ վերարտադրվելու այդ հարգելի գործընկերներ, եւս մեկ Ով է կասկածում, որ ինքն է պայմանավորվել։ Ինքը տենցել է, հենց տենցել պայմանավորվել է։ Ոչ մեկը չի կասկածում, ոչ մեկը։
Ես ուղղակի ապշում եմ գրագետ մարդ, ինֆորմացված մարդ, ամեն ինչ հասկացող, պատճառը հետևանքային կապը տեսնող, համակարգի իմացող, 100% անձամփել գիտի ամեն ինչ, բոլոր հետ զրուցել է, որովհետև գեներալները նես չի էլի, որ ասենք այնքան շատ են, իրար չեն ճանաչում, այդպես բան գոյություն չունի։ Մի քանի հոգի են ընդ որում այդ գեներալներն են իրար նշանակացնեն, ու ինքը բացառվում էր, որ ամեն ինչ չիմանալ հենց իրենցից։ Մի քանի անգամ էլ դրա մասին տետատետ խոսացած չլինեն էլի։ Ու դու 5 տարի լինես խորհրդարանում, ծերանում։ Էս էլ դրա մասին խոսես։ Որովհետև ծնողները բռնել են կոկորտիցը, ու ասես, որ ուղղակի ասես, ես մեղավոր չեմ ես ամեն ինչում, այս տականքներն են մեղավոր հենա դրա համար չեն հրապարակում զեկույցը, դրա համար ասեյան ուրանը։ Խայտարակություն է։ Խայտարակություն։ Ես ամեն դեպքում շնորհակալ եմ, որ դու հիմա գոնե արեցիր, բայց դու 5 տարի դա անելու հնարավորություն ունեիր, չէ՞։ Ինչեր կարող էիր կանխած լինել։ Եթե դու 21 թվականից այս ամեն ինչ ասած լինեիր, չէր լինի 23 թվական, չէր լինի 24 թվական, այսինքն Արցախը չէր դատարկվի, Բաղանիցն ու Ոսկեպարը չէր կարող ունես տական կտար, ջերմուկը չէին գրավի։ Եթե 21 թվականից դու խոսայի նրա մասին, որ այդ 270 կիլոմետրը պահվել է եւ մնացածը հանձնվել է ուղակի հրամաններով ու սրանց պատասխանատվության տակ, այս ճիվաղը չէր կարա թոքերը ճղեր ասեր նախկիններն են հանձնել։ Դու գիտես չէ ով է եղել։ Հիմա ես ասում, այ 5 տարի հաստատակ բան 21 թվականի մայ բանից սեպտեմբերից կներեք վեր եք ընկած այդ անբանում մեջ, այդ դալիճի մեջ։ Ասեիք։ Քանի հնարավորություն եք ունեցել։ Չեք ասել էլի դիրքեր հանձնում։ Նայ։ Էլի դիրքեր հանձնել։ Բաղանիս, այրում, ոսկեպար, բնակավայրերի մոտ գրած 5 մարտական դիրք եւս, որ լավ տեսանելի լինի, լավ, որովհետեւ այս տականքը պատրաստում է հարցակման, պատրաստում է, ասում արեք առաջ, որ մի հատ կրակոցով ամեն ինչ վերցնեք, որ հանկարծ Հայաստանում դիմադրություն չլինի, ես էլ ասեմ տանկ, որ գոնե Երևանը փրկեն կասկադը։ Գլխավոր շտաբի պետին ու պաշտպանության նախարարին կախել է պետք ուղղակի, ես կասեմ նույնիսկ դատ ու դատաստան պետք չի։ Ում է պետք է դատ ու դատաստանը։ Կանեկել է հետո։ Կկախենք, գիտեն չէ նախ իրանք մեղավոր են։ Ով է պատասխանատու է դիրքերի համար։ Հոձեր հոլ Բոստանը չի, այ անառակի ծնուններ։ Կախենք, հետո դատարանը կանենք էլ։ Հետի թվով։ Այս ժամանակ շտապելու բան չլինի, գիտենք, կարևոր արածա, ասում է, сначала дело, потом удовольствие։ Պատրաստվեք։ Մանս ենք այս տականքի տնեք ասում։ Ես չեմ կարա հավատամ, կներեք 1000 ներողություն։ Եթե ես հիմա ասեմ, գիտեք ինչ, կարող է ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը, ուժեղ ՀՀԿ-ն, Հայաստան դաշինքը ու ԲՀԿ-ն անցնեն խորհրդարան, նշանակում է ես իմ մտքով անցկացնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այդքան շուն ու շանգյալ կա, որ կարա իրանց օգտին կքվյարկի։ Լսեցիք։ Այդ ասողը սա է։ Այս ասողը սա է։ Վաղ գնացեք տեսեք ով է Նիկոլ ընտրելու։ Ով է սենց հակված։ Այս ելույթները դրեք թունային։ Պատասխանի միշտ ասեք։ Եթե դա ինձ հետո չեկավ ձեր հետևից ու չասես ներողություն, գալատ եմ արել, չեմ հասկացել, ուղղս չի ելիքել, բարականությունս չի ելիքել, դե գիտես, այդքան էլ տեղից է բան չի եղել, բայց
Էսի ոնց որ արդեն պերեբոր է, էլի, էսի արդեն ես չեմ կարող էլի։ Եթե չասեց, էլ հետևից մի գնացեք, էլ դե դուրը մի բացեք։ Չես տալեք դրեք ես դանդան։ Իմանալուց եք կարակ ասեք։ Ասեք ուղղակի վերջի փորձն ենք անում, էլի, բերել ենք դնենք դեմը, ասենք նայ։ Եթե այս ամեն ինչը նայում ես, չես զում ինքնասպանալն ես, որ միջև սրան ես աջակցել, կլինիկական դեպք է։ Կլինիկական։ Աստորեն, մի երկրի պրեզիդենտ, հեն վարչապետ, ինչ որ քաղաքական ուժի ընտրողներին ասում է շուն ու շանգյալ։ Այդքան շուն ու շանգյալ կլինի, որ քեզ։ Բա դրանց եթե ընտրողները շուն ու շանգյալ են, բա քեզ ընտրողներն ինչ են, չի վախ։ Այս կարգի ինչու մի բան է։ Անսեր, անհայրենիք, անուղեղ, անբարոյական, դες կարելի է շարունակել։ Ուղղակի հայերեն բառապաշարը դիզայնալված չի եղել, էլի, ստեղծված չի եղել քո նման դիժվածքին նկարագրելու համար, որտես բառեր գոյություն չունի։ Քեզ եւ քո ընտրազանգվածին եւ քեզ աջակցողներին։ Սա ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, առանց որևէ վերապահումների։ Առանց։ Եթե դրանց ընտրողների շուրշանգյալ են, դե սրան ընտրողներն են դրանք պետք է դինեն։ Դրանք բոլորը կարան միանգամից գնան Բաքու, Ադրբեջան։ Գնան խնդրեն, որ իրաց քաղաքացիություն տա։ Թողնեն կրկնակի քաղաքացի էլի։ Կարող է հետո որ սրանք գան Հայաստան, իրանց համար դա բան լինի։ Փրկության օղակ, արա ասեմ, ես ձեր քաղաքացին եմ, ինձ մի գյուլ եք էլի։ Երեխեքից մի բռնաբար եք էլի։ Ես նաև ձեր քաղաքացին եմ։ Գնացեք, արա, գնացեք Բաքու, ձեզանից պրծնենք մենք։ Ալիևն ու ազերներն ձեզ սիրով կսպասեն անդե։ Իրանք գիտեն ձեր հետ ինչ անել։ Եթե չգիտեք, կասկածում եք, ուղղակի նայեք 23 թվականի սեպտեմբեր ամսին, երբ որ Արցախը դատարկվում են, ազերները Արցախը դատարկվում են, ազերներն իրանց ինչեր էին գրում իրար, ինչ հայտարարություններ էին տարածում։ Պահանջումա սրանից, ով գտնի միած բերեք, այսքան փող եմ տալի։ Իրան գալու են ձեզ այդ ամեն ինչը, ոչ թե փող են տալու, ձրի է լինելու իրանց համար։ Դուք իրանց հասնելու եք ձրի։ Եթե մենք չկարողացանք փրկենք ձեզ, դուք դրանց անվճար եք հասնելու։ Ուղղակի այնքան գայթակղի չար թվում ես գաղափարը, մտածում եմ, քեզ ամեն ինչի վրա թողան, ասես դուք իրանց հասնեք ձրի, էլի, որ ձեր երազանքը իրականանա։ Անկախ մարդու կրծքերի զբաղվածությունից։ Լսեցիք, անկախ մարդու կրծքերի զբաղվածությունից։ Լսեք, սրան ընտրողը ինչ է։ Հարց եմ տալիս։ Լավ, հասկացանք, ասեն Սամվել Կարապետյան ընտրողը Շունու Շանգյալը։ Սրան ընտրողը ինչ է։ Անկախ մարդու կրծքերի զբաղվածությունից։ Լսեք, տենեք էլ ինչ է ասում։ Չի կարող այնպես լինել, որ մարդը կատարի օրենքով արգելված արարք, քրեական օրենսգրքով արգելված արարք եւ հղում անելով իր կրծքերին, ասի ինձ չպետք է ինդուլգենցիա չեն կրծքերը։ Լսում եք։ Չեն կարող լինել, հարգելի պարոն Կիրակոսյան, ես բայկացա ներողություն եմ խնդրում, բայց չեն կարող երբեք կրծքերը եւ նրանց կիրառելիությունը կոնկրետ իրավիճակներում լինեն ինդուլգենցիա։ Կիրառելիությունը կոնկրետ իրավիճակներում։ Դե հիմա դուք ասեք, լավ, գրեք, սրանց ընտրողներն ինչ են։ Գրեք ուղղակի ես իմ ֆանտազիան զիջում է։ Ստեղ է մայստրոն պետք է լիներ, ասում ես։ Սա ստեղ է Երան եմ տալի են։ Իմ ֆանտազիան ստեղ զիջում է արդեն, իմ մոտ կախել է, այդտեղ չկա։ Ես ընդեղ չեմ կարող, այդքան ներքև չեմ կարող իջնեմ, էլի։ Սրանց ընտրողները ասեք ինչ են։ Դուք ասեք էլի։ Վատ նորությունն եմ սրանց համար։ Լսեք Ադամ Շիֆին ինչ ասում։ Azerbaijan, with the support of Turkey, attacked Artsakh. In 2020, they blockaded Artsakh for 10 months. And then in 2023, the Aliyev regime took control of Artsakh, an area that had been systematically starved
and ethnically cleansed of its Armenian population. Azerbaijan continues to hold at least 19 prisoners of war from that conflict and recently sentenced Artsakh leaders to terms of 20 years to life in prison. These sham trials and phony charges cannot be allowed to stand. While we commemorate the lives lost over a century ago, we are reminded Adam Շիֆնանորից հիշացումը, որ Թուրքիան եւ Ադրբեջանը 20 թվականից սկսած պատերազմ են սանձազերծել Արցախի եւ Հայաստանի դեմ, ռազմական հանցագործներ են, սովի են մատնել Արցախը եւ էթնիկ զտում են իրականացրել։ Լսեցիք Նիկոլ։ Դու լսեցիք, չէ՞։ Սա պատահական մարդ չի։ Սա կոմա Թրամփը չի, որ անունը դել չի հիշում։ Հայաստանի տեղներ չգիտի։ Ուրեմն ընդհանրապես մեկը դով է Հայաստան ինչա։ Որ այսօր վաղնը չկա։ Արդեն բանը ուղեղը թափել է։ Սա Ադամ Շիֆն է։ Ինքը լինել է միշտ։ Հասկացած դով է Ալիև հետ միասին։ Դուք փախնելու, ինչ եմ ասում, դու էլ հետը։ Դու համակազմակերպիչ որպես գնալու ես հետը նստես։ Անպայման։ Որովհետև ինչպես ասեց Սեյան Օհանյանը, այդ որոշումները դու ես կայացրել։ Առանց քո համաձայնության չես կարող դա լինել։ Դու ես դա պատասխանատու։ Նստելու եք իրար հետ։ Նստանն եք։ Ճանաչում եք այս կապիկին, այս մարդանման երևույթը, սա փոխնախարար է արտաքին գործերի։ Գնացել են ինչ կա չկա, բացել են, ասում են Հայաստանը պատրաստ է սահմանը բացել, բայց դա կախված է թուրքական կողմից։ Տեսել եք այս բան։ Հարաբերությունների մեջ միջազգային տեսել եք այս բան։ Որ մարդ ասես պատրաստ եմ, բայց դա քեզանից է կախված։ Նախ քաղաքական իմաստով սա ծայրահեղ տգիտությունը, իսկ եթե սրանց գոնե մի քիչ մարդ լինեի, մի քիչ տղամարդ լինեի, կհասկանայի, որ այդպես ձևակերպում չկա։ Պատրաստ եմ ամեն ինչին, եթե դու համաձայն ես։ Ոք իրանք որ ծիծն է պրաստիտուտկա են եղել, իրանցից ոչ մի բան չներկայացնող, ասել են գնա դուստուր ընդեղ են։ Հիմա Թուրքիան էլ ասում է, այլա քանի որ դուք բոլոր հնարավոր դիրքերով պատրաստ եք կանգնելու, էլի պահանջ ունեմ, որովհետև այն ժամանակ սենց է, սահմանը փակա, որովհետև Արցախի հարցը լուծված չի, կլուծե, կփակեմ, կբացեմ, հետո Արցախը լուծեցին, չէ, Արցախի հարցը լուծած է, հա, Շուշին մերն է, բայց Արցախը մերը չի, կտակ կլուծ կբացեմ, Արցախն էլ տվեցին, չէ, բա Զանգեզուրի միջանցն պիտի դասանք, ասում են ախպեր տալիս ենք, անի թրիպներ քեզ, ամեն ինչներ քեզ, սա տալիս են քեզ, բացի, չէ, դու լը պիտի սահմանադրություն փոխես, դու լը պահանջատիրությունից պիտի հրաժարվես, դու ընդհանրապես պիտի վերանաս, որ ես սահմանը բացեմ։ Հիմա այս ոչնչությունը, տեսեք, անուն ազգանունով է ոչնչություն, կենսագրությունով, անունով, ազգանունով, ինքն էլ, իր մոտիկներն էլ, իր հետ հանդիպողներն էլ, ձեռը բռնողներն էլ, սան հավանություն տվողներն էլ, այս բոլորը ոչնչություն են։ Մարդկային այն իմաստով եմ ասում, արժեքային իմաստով։ Դե մասնագիտական իմաստին արդեն տեսանք, չէ, որ խոսել իմաստ չունի։ Սրանք հիմա ընկել են Թուրքիայի ձեռովոտ, որ սահման բացի։ Մենակ սա չէ, սա հասել անդեղ նաև սա։ Ճանաչում եք ով է։ Երկու պրաստիտուտկեքը, գրզոյի ազնական պրաստիտուտկեն, են մյուսներն են Թուրքիայում, Թուրքերի համար աշխատող, են մյուս պրաստիտուտկենա։ Թուրքիայում վերջապես իրար գտել են, վերջապես հասան իրանց երազանքին, տեսան ընդեղ գրկեցին, իմացեք ում մասին է խոսքը, Նատալի Ալեքսանյանը իր աղբա, երկու թուրքական պրաստիտուտկա հազիվ կտան իրար Թուրքիայում տեսան։ Հիմա հասկացաք սրանք ով է ժողովուրդ ջան։ Մարդ կա որ էլ չգիտի ով են սրանք։ Ինչ են տես վստահում Էրդողանն այս տարածքում ամեն ինչ որոշողը։ Սրա մասին հաջորդ դասին։ Գանք Գյումրի։
Հիշում եք այս բալկոնը, այս պատշգամբը, հայտնի ֆիլմի մեջից Վարեն Մալիմի շենքի բանն է էլի։ Չեն թողում Սամվել Կարապետյանը բանանի վերանորոգի։ Չէ, աղբի ջան, թող փլվի այս պատմական շինությունը, բայց հանկարծ Սամվել Կարապետյանը չշինի այս շենքը։ Սա կարող է դիտարկվել կաշառք գյումրեցիներին պատմական շինությունը փրկելու համար։ Հասկանում եք սան կողմ են։ Հայաստանում մենք շատ չունենք sense բաներ։ Սենց մի քանի բան մնացել է Գյումրիում, որովհետև եթե սա Երևանի կենտրոնում լեն, վաղուց Քոչենը Ռոբերտին չարեց ամբողջ կենտրոնի հետ։ Ասֆալտը փռեց, սուսեն պողոտա։ Մի երկու երբի sense բակ է մնացել։ Ու ջուր Աբովյանի վրա ներս ընկած այն դոլմամայի հետերն էլա, երևի չեն չասեցին քանդեն, էլի։ Հիմա ասում չի աղբի ջան, ես մեր մանկության տանգոյի ես հայտնի, թող քանդրի, բայց Սամվել Կարապետյանը սա չի վերանորոգել, որովհետև սա կաշառք է։ Սրանց ինչ ասես։ Կթե կանուն ժողովուրդ ջան, ես իմ բառապաշարը սպառվել է արդեն։ Մյուսը նայեք։ Սա էլի Գյումրիից է։ Գյումրու փոխկարակապետ Գագիկ Մանուկյանը մեջ բերելով Գյումրի Կումայրի արգելոց թանգարանի տարածքում գտնվող Ճերմակ հիվանդանոցի շենքի վերանորոգման հայտարարված մրցույթը պնդում է, որ շինարարներին չեն թույլատրում մասնակցել Գյումրու քաղաքապետարանի կողմից հայտարարված մրցույթին։ Տեսել եք դες բան։ Շինարարներին չեն թույլատրում հայտարարված մրցույթին մասնակցել։ Հանկարծ քաղաքապետարանը Վարդան Ղուգասյանը Վարդանիկը հանկարծ չվերանորոգել շենքը։ Դրա համար տեսել եք պետությունը աշքելի մարդկանց մասնակցել ընտրուբանին մրցույթին, որ շենքը մնա չփլվի, մնա չվերանորոգվի, փչանա անձրևից ձյունից, որ հանկարծ Վարդան Ղուկասյանը Վարդանիկը այս շենքը շինելով հեղինակությունը չբարձրանը։ Սես տականք տեսել եք դուք պատմության մեջ։ Եթե մեկը պատկերացնում է, մտածում է, որ ամեն դեպքում կա ինչ-որ հատակ, որ սրանք հնարավոր չի ծակեն անցնեն, դուք բավականին լավատես եք։ Ես հասկանում եմ, ամեն մեկ իր չափանիշներով ապրում։ Սրանց պարագայում դուք չգիտեք, մենք չգիտենք այս հատակը որտեղ է։ Չգիտենք, շերը։ Քարուքանդ այս ճանապարհը սահմանամերձ Մեղրաշատ է տանում, այս գյուղ հասնելն իսկական փորձություն է, երկրորդ ճանապարհը Բյուրակն գյուղով է, որն ըստ տեղացիների ավելի վատ վիճակում է։ Նիկոլի ասֆալտը, գիտեք ինչի՞ ասֆալտ չկա, գյուղը դատարկ են, պետք չի մեզ սահմանամերձ գյուղը։ Բյուրակնում կառուցված նոր դպրոցում առաջիկայում իրենց ուսումը պիտի շարունակեն Մեղրաշատի ու հարակից մի քանի այլ գյուղերի աշակերտները, բայց մեկ տարուց ավելի է հայ-թուրքական սահմանին գտնվող Մեղրաշատի դպրոցի ուսուցիչներն, աշակերտներն ու ծնողները պայքարում են, որ իրենց դպրոցը չփակվի, նույնիսկ պատրաստի պաստառներ ունեն, երբ լրագրողի այցի մասին են տեղեկանում, պաստառներով հավաքվում են գյուղապետարանի մոտ։ Խեղճ ջան, սիրտս կտոր ալնում։ Այս մեր երեխեքը փաստորեն այս տարեկից պայքարում են իրենց երկիրը պահեն գիտեք ումից։ Իրենց իշխանությունից։ Ոչ թե թշնամուց, չնայած թշնամին ինձ ինքն է, էլի, ոչ թե ասենք հակառակորդից դրսից թուրքերից է, են կողմը, որ գետի են կողմն են։ Այս երեխեքը փաստորեն այս տարեկից իրենց սովորելու, ապրելու իրավունքը պաստառներով պատրաստի պահած, որ պաշտպանեն այս կառավարությունից։ Այս տականքներին թվում է իրենց ձեն տվող լինել։ Մենք Հայաստանում այդքան տականք չունենք։ Կա։ Այդքան չի Նիկոլ։ Չէ, ավելին ասեմ։ Քանի որ քեզ ընտրելու են բացառապես տականքները,
նայել վերջի պահին նայել են ուժը որտեղ է ու վազել են ուժի հետևից։ Հա։ Իսկ ուժը դու չես։ Ուժը մահակը չի։ Ողորմելի չնչին արած։ Ուժ ուրիշ տեղ է։ Ուժը բազմության մեջ է։ Հա։ Կոնման ճիվարներն են գնացել պատմության դժոխքը աղբանոցը։ Դու ես գնա։ Դպրոցի ներսում նկարահանում անել չկարողացանք, քանի որ դա հնարավոր է միայն նախարարության թույլտվությամբ։ Սահմանամերձ գյուղի դպրոցը 20 տարի առաջ է կառուցվել, 52 աշակերտ ունի, ևս 4 երեխա էլ նախակրթարան է հաճախում։ Դպրոցի հետնամասից պարզ երևում է Բյուրակնի նորակառույց դպրոցը, որտեղ էլ կառավարությունն առաջարկել է շարունակել ուսումը։ Մենք չենք ուզում տեղափոխվել ուրիշ դպրոց։ Ու նրանք շեշտում են նաև որակյալ կրթություն։ Մենք մեր դպրոցը, մենք ունենք էլի որակյալ կրթություն ու եթե մեր դպրոցը փակեն, ես վստահ եմ, որ մեր դպրոցի աշակերտներից բոլորը կամ մասամբ չեն գնա կողքի դպրոց, այլ նաև կհաճախեն քաղաք։ Մենք բոլորս որոշում ենք կայացրել, որ եթե փակում են մեր դպրոցը, մենք էլ որոշել ենք, որ ոչ մի դպրոց չենք հաճախելու։ Այսինքն կրթություն չեք ուզում ստանալ։ Դե մի քիչ այսպես ասեմ, կողքի հարևան գյուղ չենք գնալու։ Որոշել ենք, որ կողքի գյուղ չենք գնալու։ Որտեղ եք ուզում գնալ։ Դե քաղաք երևի։ Այ եթե գնալ քաղաք է գնալ, բայց հասկանեք ինչ է նշանակում, գնալ կողքի գյուղ։ Սա ամեն օրվա process է, երեխեքը պետք է ինքնուրույն գնան, ինքնուրույն գան։ Ո՞վ է տանելու։ Ո՞նց է տանելու։ Ինչի եք էս երեխեքի կյանքը սարքում վերածում դժոխքի։ Ես արդեն ասել եմ, չէ՞, բանում Թայրովի Մերզավանի դպրոցի պատմությունը։ Թայրովի դպրոցը, նոր սարկած դպրոց։ Փակել են։ Ասում են երեխեքին գնացել Մերզավան։ Սուր, ձյուն, արև, ինչ ուզում ա լինի, անձրև, երեխեքը պետք է առաջի երկրորդ դասը, տենց չգիտեմ։ Կողքի գյուղ կես ժամ քայլեն կամ մի ժամ քայլեն։ Հլմատել այդ գիտեք այդ օդանավակայանի այդ բանը ճանապարհը։ Հլմատել անցնեն հետո առաջ անեն։ Բոլորս հետ ասենք սրանց տենց է պետք։ Ու սրանք հույս ունեն իրենց ընտրել դրա համար։ Հա։ Կամ ուրիշ դպրոցներ, բայց հաստատ կողքի գյուղի դպրոց չեն գնալու։ Օրինակ, ես չեմ գնա, որովհետև դե բնականաբար եթե ինձ մի տարի է մնացել, ես չեմ նախընտրի իմ մի տարին գնամ կողքի հարևան գյուղ, այլ կգնամ ավելի նպատակահարմար, իմ նպատակային հոսքով ինչ-որ մի դպրոց, որտեղ ավելի կզարգանամ։ 11 Սա է ներկայացումը։ Նորսեք էս տականքներից։ Ուր տեսնում եք ցեսիդանտ մեզ ոնց է նեշի տեղտերել։ Քարոշչա մեքենան մեզ հեքիաթներ էր պատմում։ Իբր թե բա տեսեք, հեսա ադրբեջանցիք մեզանից $960 առևտուր են արել, բայց պարզվում է դա էլ էր սուտ ու շինծու։ Մեր արտադրած գրամն անգամ չեն արել։ Ընդամենը հոլանդական վարդեր են եղել, որ մեր երկրի վրայով ուղարկվել են այնտեղ։ Բայց սպասեք, հələ տեսեք բուն աղետը որն է։ Պարզվում է Նիկոլ Փաշինյանի ապաշրջափակած Հայաստանը մենակ 2026-ի առաջին 3 ամսում մոտ $6 միլիոն ապրանք է արել թշնամուց։ Ու մեր արյուն քրտինքով աշխատած փողերն անաղմուկ հոսում են նրանց գրպանը։ $6 միլիոն Հայաստանից նվեր Ադրբեջանին, որ Ադրբեջանը դա վերածի զենքի ու կրակի մեր վրա։ Լավ է, չէ՞։ Ասեք, հա, լավ է։ Դրեք ես այդ կենթանիների դեմը։ Պոտենցիալ Նիկոլ ընտրողների դեմը դրեք։ Դրեք թող ուտենեսի։ Ասա այս $6 միլիոն առած զենքը քո վրա էլա կրակելու, որի կապակցությամբ քեզ կարելի է շնորհավորել, որտեղ դու արժանի ես դրան։ Եվ դուք հիշում եք Կասպիի ջրամբարի մասին խոսացինք։ Հա, որ այս բանը նախատեսվում։ Ձեր ապրիլը քանի ամիս մնա։ Հասկանալի։ Տեսին բազարա։ Գրածել է, որ ամսի 26-ին ապրիլի պետք է ավարտվի։ Իմինա, ժո 10% աշխատանքը վիզուալ չենք տեսնում, որ արածա։ Ինչ է նշանակում Կասպիի ջրաբար։ Եվ ընդհանրապես ինչ է նշանակում հիմա այս պահին Հայաստանի համար ջրամբարները։ Դա գոյութանական ոնց ու բանակը Հայաստանի Հանրապետության համար
Կան կարևոր են հիմա ջրամբարները։ Գոյության համար, սա առաջնային է։ Փաշինյան Նիկոլա, Հայաստանը ոչնչացնում է նաև այդ իմաստով։ Բոլոր ջրային պաշարները ոչ միայն հիմա չեն հավաքվում, ոչ միայն չի պատրաստում է ջրամբարները ջրային պաշարներ հավաքելու համար, նաև այն ինչ որ տրվել է արդեն թուրքերին, տրվել է, այն ինչ որ դեռ Արաքսով գալիս է Արարատյան դաշտ, շուտով Թուրքիան վերևում Ախուլյանի դեմը ջրամբարները սարքով որ հունը փոխեն կողմով գնա ուղղակի։ Այսինքն այս ջրամբարը Հայաստանի գոյությանական նշանակություն ունեցող ջրամբարն է, որ պետք է արդեն պատրաստ լինել այս տարի, այս ամիս։ Չկա ոչինչ բան։ Ընդհանրապես դադարեցված է։ Այն իրանց վերլուծաբանի տեղ դրած տականքներ կան, չէ՞։ Ասում եմ 32 հոգանոց ցանկ կա, չէ՞։ Որոնց խոսում են, միայն խոսում են Ռուսաստանի մասին, թե Ռուսաստանը ինչ կարևոր երկիր է վատ իմաստով եւ լավ իմաստով, քաղաքականություն էսի սամ պատասխան է կա, դրեք դեր մասը կա, այդ տականքի ծնունդներ։ Դուք սրա մասին խոսացիք։ Դուք տեսեք, ես ինչ արի երկիրը։ Սա հանցագործ է։ Ու դուք ձեզ էշի տեղ դրած, ձեր կարգի, ձեր նման ապուշներին խապելով, մտածում եք, որ ամբողջ Հայաստանը կարող եք խապել սանով։ Դա, դուք դրա համար եք վճարվում, դա եք անում։ Բայց դա ձեզ չի փրկելու պատասխանատվությունից։ Չի փրկելու։ Փարիզում բայր չէ կայացել, Սուրբքի համաժողով էր կայացել, այնտեղ պաստորեն Արամառաջ կաթողիկոսն է եղել եւ Գադեգինի հետ միասին հայտարարություն են տարածել միասնության մասին, ինքնիշխանության պաշտպանության մասին, Սփյուռքի հարաբերությունների ամրապնդման մասին, մի խոսքով։ Այս ամեն ինչը կարևորելու վերաբերյալ։ Այսինքն այդ հավաքը գոնե այս մասով ինչ որ բան տվեց, էլի որ Հայաստան Սփյուռք երկու կաթողիկոսներ, կաթողիկոսարաններ միասին են հայրենիքը փրկելու, ինքնությունը փրկելու այս հարցի շուրջ։ Աշոտ ես մի քիչ ավելի ակտիվություն կուզենայի, բայց դա իմ ցանկությունն է։ Ցանկությունը ես հոգևորական չեմ, չգիտեմ, ինչքանով է դա նորմալ իրենց կյանքի համար։ Դա ես ավել չեմ ասում, շնորհակալ եմ սրան, գոնե որ սա կա։ Բայց ես ուղղակի ես մտածում, որ դուք մի քիչ ավելի սկզբունքային եւ ակտիվ լինեիք 20 թվականի տեսքով, մենք այս ահավիճ գիտեմ չենք անի։ Բայց ինչ որ է։ Գիտեմ։ Նավագոն է սակա։ Ասենք արամ ապրեն։ Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանը, Միացյալ Նահանգների փոխնախագահ Վենսը, ինչպես նաև եվրոպական բարձրաստիճան պաշտոնյաներ բացահայտ հրապարակավ հայտարարում են, որ առաջիկա խորհրդանական ընտրություններում իրենց նախընտրելի տեխնացուն Հայաստանում Փաշինյանն է։ Սակայն այդ հայտարարությունների մեջ արտաքին հետախուզության ծառայությունը ներքին գործերին միջամտելու որևէ միտում չի տեսնում։ Ի տարբերություն նրանց, Պուտինը, Լավրովը կամ Պեսկովը բացարձակապես չեն ասում այն մասին, որ իրենց նախընտրելին տեխնացուն սա է կամ նա է խորհրդանական ընտրություններում։ Ընդհանրապես շահագրգռվածություն չեն ցուցաբերում խորհրդանական ընտրությունների այս կամ այն երկում։ Ինչից ես կարող եմ եզրակացնել, որ նրանց համար Փաշինյանը միանգամայն ձեռնտու է եւ միանգամայն ընդունելի է։ Սակայն արտաքին հետախուզության ծառայությունը հենց նրանց մեջ է, այսինքն Ռուսաստանի մեջ է տեսնում միջամտության վտանգը։ Ինչն է հարցը։ Հարցն այն է, որ Փաշինյանական քարոզությունը մոգոնել է ռուսական սպառնալիքի այդ վտանգը, որպիսի ներքին սպառման համար խափի մարդկանց նրանց վրա վաճառի, նրանց կերցնի իբր Հայաստանի անդիմությունը ցանկանում է, որ Հայաստանը դառնա Ռուսաստանի գուբերնիա։ Ոչ միայն ներքին սպառնան համար, պարոն այլև սա հաջողության վաճառվում է եվրո չինովնիկներին, որ արեք փրկեք մեզ հիբրիդային պատերազմից։ Հա։ Ու իրան գալու է փրկել իրեն հիբրիդային պատերազմից։
Մոլդովայի օրինակով, այո։ Ինքը ոչ միայն սա ներքին լսարանն է, իդեալ լսարանն է, կես ցնում, ինչպես դուք եք ասում, այդպես նաև Եվրոպայի։ Այնտեղ շատ չեն լսում։ Այսինքն այն մալմինները, որոնք այստեղից պետք է զեկուցեին, այդ նույն Սակունցները, նույն Իոնիսյանները, այն կիսամարտիկ, հա, դրանք փողը ստանում են այլ զեկուցներ ուղարկելու համար։ Հարգելիներս, ես ձեզ պետք է գաղտնիք էլ բացեմ, չնայած ինձ թվում է բաղուց արդեն գաղտնիք չի։ Բոլոր են ՀԿ-ները, որոնք աշխատում են մարդու իրավունքների ոլորտում, չգիտեմ, մամուլի ազատ լինելու ոլորտում եւ այլն եւ այլն։ Բոլոր աշխատում են Փաշինյան Նիկոլի համար։ Բոլորը ու որ այսօր Հայաստանի նկատմամբ այս կարծիքն է, դա նայեցը որ այս ստդուկները վաճառքի հանված, դա են վաճառում ընդեղ, դա են ուղարկում, դա են զեկուցում մեր երկրի վերաբերյալ։ Որ մեր երկրի սպառնալիքը դա Ռուսաստանն է։ Այն Ռուսաստանը, որ Փաշինյան Նիկոլոսը նո, չմտնեք հանգարց մեր արանքը, դա մեր լավագույն դաշնակիցն է։ Բայց այս տականքաշերտը վճարվում է նրա համար, որ ցույց տա չէ։ Արտաքին հետախուզությունը զեկուցել է, որ ընդեղից է վտանգը մեր ընտրություններին միջամտելու։ Մինչդեռ թուրքերը պարզ ասում են, մեր բանը Ջեդի Վենսն էլ նույն բանը ասում։ Դեռ բոլոր թուրքերը, որ մեր երազած տեխնացու Փաշինյան Նիկոլն է։ Այո, Փաշինյան Նիկոլը ներսի եւ դրսի թուրքերի երազած տեխնացուն է։ Հիմա գնանք առաջ։ Եվ այդ քարոզությունը սպասարկելու համար արտաքին հետախուզական ծառայությունը մոգոնում է նաև իր թեզերը։ Այո։ Գնանք մի պահ։ Եվրոպա տեսնենք ինչա կատարվում ու Մեղոսկոտ Ամերիկայի բանը Իտալիան բոլոր տեսակի կապերը փակել է Նետանյահուի հետ, բոլոր Իսրայելի հետ։ Եվ նաև եվրոպացիները Եվրոխորհրդարանում կոչ են անում ընդունել բանաձև բոլոր տեսակի կապերը նույն ձև ինչպես Իտալիան խզել բանի հետ Իսրայելի հետ իրանք են խզել նաև զենքի եւ զենքի կոմպոնենտների վաճառքի մասով հոյակապ բան կլինի հոյակապ տեսնենք կանեն թե չեն բայց Իտալիան առանձին արել է սա պետք է ասեմ որ Չինաստանը ակտիվ շարունակում է օգնել Իրանին հասկանալով մի բան որ Իրանը մատուցում է ընտիր ծառայություն է սպային Չինաստանը անտրագույն չինական զենքով նաև եւ չինական օժանդակությամբ Իրանը անում է այն ինչ որ Չինաստանը կարող է չկարողանալ անել այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգների հեգեմոնությունը ջարդ ու փշուր անելը Իսրայելի հետ միասին ուրիշի ձեռքով սիրուն իրականացնում հանգիստ ինքն էլ նստելու է սպասի այնքան միջև Թայվանը իր ձեռքով գա ասի ուզում եմ քո մի մասը լինեմ անվորում ասեմ Թայվանի օպոզիցիայի ընդդիմության առաջնորդը Չինաստանում է բանակցությունների մեջ ու եւ այս 26 թիվին իստում այդ էլ կտենանք եթե այս պատերազմը մի քիչ երկար է մեկ էլ կտեսնենք որ Թայվանը հայտարարում է որ ներսում հեղափոխություն է եղել եւ Սի Ցզինպինը հասել է օգնության Չինացիներին Թայվանում Չինացիներին չնայած բոլորը Չինացի են մի խոսքով հեսա դա ինչ որ բերում է այս երկրի գլխին Թրամփ կոչեցյալը դա տես սա լսենք Почему Израиль имеет право на создание ядерного оружия, а ни одна другая ближневосточная страна не имеет такого права? Спасибо. Каждый народ должен задать себе вопрос, кто приносит стабильность в регион, а кто – хаос. Израиль является стабилизирующей силой в регионе. Мы хотим мира. Да, Նիկոլն բոլորը, իրան խաղաղություն են ուզում։ Հարցը սենց է, ինչի է Իսրայելի թեմով վրիկը կարող ունենա միջուկային զենք եւ մնացածին չի կարելի ունենալ։ Ասում են ինքն է ձեզ հարց տվեք, ասում է։ Ովքեր են ուզում տարածաշրջանում խաղաղություն եւ ովքեր են ուզում պատերազմում քաոս։ Իսրայելը դա խաղաղության բանն է։ Կենտրոնն է, ինքը խաղաղությունն է ուզում։ Բա իրենք խաղաղություն են բերել։
Հասկացաք Նիկոլներ, Նիկոլ ընտրողներ։ Այ Նիկոլն էլ ասեց խաղաղություն բերել Հայաստանում։ Բերում է։ Հա, իմացեք հիմա Իսրայելը ինչ անում, հա։ Ինքը դες խաղաղություն է բերում։ Արդեն քանի 100,000 մարդ սպանել Գազայի մեծ երկու տարվա մեջ։ Քանի 100,000։ Լիբանանում 1,5 միլիոնից ավել մարդ է արտագաղթել։ Ավիրել է հարավային Լիբանանը։ Իրանք դες խաղաղություն է բերում։ Այ նույն ձևի խաղաղություն բերում է Փաշինյան Նիկոլը։ Մեկին մեկ նույն քայլերն են։ Բան չմնաց։ Ինչպես եվրոպացի արդեն փորձագետներն են ասում, աշխարհի հույսը մնացել է Իրանը։ Իրականացնել է։ Մենք սա նայեք, ու արդեն Ամերիկայում էլ են խոսում դրա մասին, նայեք։ As we were talking about in the break, soft war used to be our purview, and with artificial intelligence and social media, it's very easy to use. The Iranians seem to have a pretty good handle on this. They sure do. I mean, look, we invented the internet, we invented artificial intelligence, and yet this murderous theocratic regime is using those technologies to win the propaganda war with these very clever, very compelling videos that go right to the heart of some of the weaknesses of the arguments being made by the Trump administration. They make... Մեխասկով։ Մենք ստեղծել ենք բանը, ինտերնետը, մենք ստեղծել ենք արձական բանականությունը, մենք ստեղծել ենք Լեգոն, բայց Իրանի մարդասման ռեժիմը այդ գործիքներն օգտագործում է փաստորեն մեր դեմ։ Որովհետև Իրանը անցել է կրեատիվ պատերազմի ինֆորմացիոն դաշտում եւ ծաղրում է այդ Լեգո մուլտերը նկարում, որտեղ ծաղրում է Մեխոսկով բաները տնական բացասն է։ Ես մուլտիկները կարճանում, որտեղ բանը Հիսուս Քրիստոսն է Դոնալդ Թրամփը մարտակենթանացնում, հա, որտեղ ինքը փրկում է Ամերիկան, ճակերտավոր էլի, որը գնում է փրկելու, այդպես ավիրում է, տարածում բանը, sense պայթեցնում է, մահասփռում, Հռոմի պապու նկատման վերաբերմունքը, բան։ Այսպես մուլտիկներով մը խեղտել է։ Ու իրանք բանը մի հատ զինվորական մասնագետի են խոսացնում, որ իրանց համար այս կողքինն է։ Օ, շատ անընդունելի է, սա մեծ վտանգ է։ Մեծ վտանգ է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, որտեղ չեն կարողանում կասեցնել։ Գիտեք ինչի, որովհետև ասում են երիտասարդները փաստորեն TikTok են նայում, իրանք լուրերը չեն լսում եւ իրանք մնում են իրանական ռոպագանդայի ազդեցության տակ։ Այ ես ասել եմ, չէ, վաղուց եմ ասել, որ այս պատերազմը դուք ռոպագանդայի պարտվել եք, իսրայելական ռոպագանդան էլ չի աշխատում, չի աշխատում, որովհետև CNN, Fox News, BBC, լսում նայող չկա, այն հին սերունդը կարող է տես բան նայել, նո սերունդը նույն բան նայում, ու կրեատիվ է նայում, ու որ տեսնում է իրանական մուլտերը, հայերը ճիշտ արա, հայերը ինչ կա այդ է, ու իրանք շատ մտահոգված են այդ առումով։ Ինչ եք մտահոգված։ Պետք է ուրախանանք, որ իսլամցիները ձեզ ուղղակի փրկում են այս շիզոֆրենիկից, հա։ Այո։ Տրամպը կոչում է հիմար բոլոր նրանց, ովքեր իրեն բերել են իշխանության։ Բոլոր Մագայի ամենակարկառուն դեմքերի, նույն Տագեր Կարսոնին, նույն Մեգանին, նույն Քենդիս Օուենսին, բոլորին, ինչքան բան կա Մագայից դեմքեր կան, բոլորին կոչում է հիմարներ, որտեղ այսօր իրար համաձայն չեն, չեն հասկանում ինչքան կարևոր բան անում Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, թե ինչքան օրինակ կարևոր է, ինչքան լավ բան է, ինքը ուզում է բացատրի, այս ամսվա գնաճը 4% է եղել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ամսվա 4% ինֆլյացիա։ Դու ժողովուրդը չի հասկանում ինչքան կարևոր բան է։ Մինչդեռ սրան ընտրողները ընտրել են դեռ ուրիշ բանի համար, որ պատերազմ պետք է չլինի, ապրել պետք է էժան լինի, արդար պետք է լինի եւ այլն եւ այլն։ Ալմա ուղիղ հակառակը եւ ով իր այդ համաձայն չի, կոչում է շունու շանգյալ։ Հիմա ի՞նչ տարբերություն։
Որ ասում սա ամերիկյան Նիկոլն է, ուղիղ մեկին կրկնում է։ Նախանձում է Նիկոլի փառքին, նախանձում է, չալու նախանձա։ Արդյունքում էլ, խնդրեմ, Նյու Ջերսիում ընտրությունները նայեք, հանրապետական թեկնածուն 40%, մինչդեռ դեմոկրատները 59.6%-ով արդել են Նյու Ջերսիում։ Հանրապետականը նույնիսկ ասում, բան չի մնալու, բան, ինքը ամեն ինչ կորցնելի է։ Ու impeachment-ը ու Իսրայելից հետո դատարան, որտեղ հենց impeachment եղավ, արդեն են հոդվածները, որ են կան, միանգամից աշխատում է, նախագահի իմունիտետ չունի ինքը։ Impeachment ու միանգամից դատարան։ Դատարանը լինելի է։ Բոլոր տեղերում ա լինելու այս արդյունքները։ Ես ասել եմ, մի տեղ չի հաղթելու հանրապետականը։ Բոլոր տեղերը դեմոկրատները հաղթելու են։ Իսկ եթե հանրապետական հաղթի, ուրեմն վստահ եղեք խոսք ա տվել, որ ոչ մի կոպեկ չի տալու Իսրայելին։ Այս օրակարգն է հաղթում։ The International Criminal Court has just issued an arrest warrant for Benjamin Netanyahu, and the whole world is talking about it. Մի խոսքով, միջազգային դատարանը նորից իր մասին հիշեցել է, որ բանը որոնում է հայտարարված Նետանյահուի նկատմամբ ինքը իր պետք է կալանավորել ամեն գրով։ Հիշեցնելու կարգով, վստահ եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իհարկե չեն կալանավորի, որովհետև Թրամփն է։ Խոսքը Նետանյահուին կալանավորի։ Հակառակը կարա լինի, բայց Թրամփը չի կարող կալանավորի։ Բայց սա շատ բարդացնում է ընդհանուր իր տեղից արտել վատ վիճակը, նշանակում է Եվրոպայի հետ ինքը չի կարող շփվի, ու այն երկրները, որոնք ստորագրել են Թրամփի ստատուտի տակ, չեն կարող, չի կարող գնալ ու փակվում է շղթան ու տարոցնել Ալիևին, Փաշինյան Նիկոլին, շուտով դուք եք հայտնվելու դեր։ Ուզում եմ բանեն հայրենակիցներին։ Փաշինյանը մահացել է, փող են ավարտել։ Բաժանորդը գրվեք։ Դա ասեք։ Համաձայն եք Փաշինյանի հետ, որ երբ Փաշինյանը մեռել է, փող են հավաքում հենա։ Դա Ատիյան չեն ուզում լսել։ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիրը կրկին վերընտրվի, ինչ կարող է լինել Հայաստանի Հանրապետության հետ։ Այդ քո ասած հարցին կպատասխանեմ, ասում ես ինչ կլինի Հայաստանի Հանրապետության հետ, արդեն այդ Հայաստանի Հանրապետություն բառը այդ ժամանակ կմոռանաս, որտեղ գոյություն չի ունենա։ Դա հաստատ։ Դա կմտնի խաղաղության պայմանագրի մեջ, որ Հայաստան գոյություն չի ունենա։ Շատ վատ բաներ կկատարվեն։ Անհրաժեշտություններ ա լինելու, շատ մեծ անհրաժեշտություններ ա լինելու մեկ, երկրորդն էլ մեր Հայաստանի համար ես կցանկանայի, որ ընտրվեր շատ խելացի եւ շատ խելամիտ, ոնց ասեմ, պատրիոտ, Հայաստանի պատրիոտ լինի, որ նա սիրի ամեն մի քարը, ամեն մի ծառը, ամեն մի տերևը։ Եթե այդ մարդու մեջ լինելու է այդ սերը, ես ուղղակի Աստծուն շնորհակալ կլինեմ։ Ասեք, որ Արցախը մերը լիներ։ Շատ։ Ես ոչ թե մենակ Արցախը, այլ բոլոր հողերը, որ մեր հողերը վերցրել են օտար, ոնց ասած, երկիրները, ես շատ սերով ուզում եմ, որ վերադարձնենք այդ հողերը, որովհետև հայի նման ազգ գոյություն չունի աշխարհում։ Շատ լավ բան կկատարվի, եթե վերընտրվի։ Կսկենք լրիվ, կգործնենք, մեր հայրենիքը կգործնենք լրիվ։ Այդպես, ես Ամենը որ լինի հայրենիքը բարգավաճելու է։ Այո, բարգավաճելու է, այո, մենք ավելի լավ ռուսների հետ լինենք, քան թուրքերի։ Ինքը իրավունք չունի լինելու։ Ինքը չլինի, մեկ ուրիշը կլինի։ Եղա, կլինի, բա ոնց։ Դե թող Փաշինյանը լինի, գնացեք թուրքի, նորից թող լինի, գնացեք թուրք դառեք ուրեմն։ Կներեք, վերջ, այդ այ կարծիքը, ամեն մեկ իր կարծիքը ունի, ես իմ կարծիքը հայտնեցի։ Ինչ է կարծում Նիկոլ Փաշինյանը, եթե նորից վերընտրվի, ինչ կկատարվի երկրում։ Ոչ մի լավ բան։ Եթե ընտրվի Հայաստան չի լինի։
Էլ արդեն չկա Հայաստան։ Եթե Թուրքիան Ամերիկայի գաղութն է, Ալիևը նրանց կողմն է, ով է պաշտպանելու բացի Ռուսից, ինքը իր հոժար կամքով, որ հրաժարական տա ավելի ճիշտ կլինի։ Ոնց Սերժ Աթորը զիջեց իրան տեսավ, Հետձևի խաբեց, Կաշյամ թե Մետաքսյա հեղափոխություն կատարեց։ Տեսնենք այս մյուսները գան, կարող ավելի լավ լինի։ Ստացել ես, ինչ կատարություն կար ասել։ Շատ վատ բան կլինի։ Չգիտեմ ճիշտն ասած, արդեն կատարվել է, ինչ կատարվել է, ինչ։ Վերլուծելով մեր անցյալը, ղեկավարներից, եթե ընտրելու լինեք, ոսկե միջինը ով է եղել եւ ում օրոքե ժողովուրդը խաղաղ ապրել, հանգիստ ապրել եւ պետության տնտեսությունը զարգացել, այո։ Քոչարյանի ժամանակով երևի էլի։ Սերժի վախտով չեմ կարող ասել այդքան բան։ Այդ Քոչարյանի վախտով էլի ոչինչ։ Բոլորի ծանոթները, բարեկամները, սա բոլորը համամիտ են, որ Քոչարյանն է։ Այդ ժամանակը լավ եղել։ Դուք կենտրոնի բնակիչ եք։ Կենտրոն ծնված, մեծացած։ Իմ կարծիքով Հայաստանի լիակատար ադրբեջանացում եւ թրքացում կլինի, առաջնահերթ դրված է այս ցեղասպանությունը հարցը չի բարձրաձայնվի, Արցախի հարցը կփակվի, Զանգեզուրով Սյունիքով միջանց կտրվի, չեմ անում, շատ վտանգավոր է։ Մի տեսակ գիտեք ինչ, նախ արդեն երկար ժամանակ է իր ընթացքը։ Հետո եթե դժգոհությունները շատ են, եթե մարդիկ արդեն հասկացել են իմաստը էլի շատ հարցերի, կարծում եմ չի ընտրվի։ Նորմալ հունով ամեն ինչ կգնա առաջ, ու շատ ավելի լավ։ Դուք չգիտեք, որ Փաշինյանի ժամանակը որ էլի մի քիչ ապրում ենք։ Միջև այդ Դուք հիմա գնում եք դիրքեր։ Նոր է մեկ է։ Ձեր կարծիքով ադրբեջանցիները երբ են դուրս գալու հայկական դիրքերից, որոնք զավթել են պատերազմից հետո։ Երբ որ պատերազմ ունի, դուրս կգան։ Այսինքն խաղաղ ճանապարհով չեն դուրս գա։ Բայց քիչ պետք է դուրս գա, եթե այդքան ծախսը արել դիրքերի վրա, ոնց դուրս կգա։ Այո։ Չեմ ասում անհրաժեշտություն չունի։ Բոլորը տեսնում եմ, որ вообще չի ուզում դուրս։ Երբ պետք է ինքը вообще ազատվի Հայաստան, մեղք է Հայաստանը, այդպես քրչոտ-փրչոտ վարչապետ ունենա։ Ուներ, գրժոներ, անդոններ, մնացածն արեք, դուք թուրք եք։ Լուլուներ, շանտաժը եւ եթե ինքը մնաց անպայման պատերազմա լինել, ինքը չեղա պատերազմ չի լինել։ Ասում սա լսենք այդ երեթելի։ Ոստայն բոլոր այս հատվածը հիշում եք։ А ты кто такой, скажи, пожалуйста? А ты кто такой? Нет, кто ты такой? А ты кто такой? Вы видели? Так, вы видели? Все видели. И вы тоже все видели? И вы все видели, вы все свидетели, что сейчас будет. Что я с ним сделаю? Гражданин, не трогайте меня! Что я с ним сделаю? Вы не знаете, это море крови, сейчас будет убийство, вы видели? Сейчас я из тебя... Тихо, тихо. Մենք դեռ այս ամենը տեսնելու ենք մինչև հունիսի 7-ը։ Ու այս ֆորմատի մեջ մարդկանց ուզում ասեմ ընկերներ, Հայաստանում լինելու է նաև հունիսի 8, հունիսի 9, աշխարհը չի վերջանում։ Ու այս ընթացքում այս ինտերնետ տարածքում որ տեսնում եմ այս բանավեճերը, փոխադարձ հարյանքները, դուք եք պատկերացնի այս ինչ բան է։ Սկաների նման ամեն ինչ երևում է։ Ամեն ինչ, ամեն մեկի բովանդակությունը, տակտը, մարդկային որակները, այս նկարը այնքան դիպուկ է։ Ես եկել եմ սա մասին խոսացել, բայց որ տեսնում եմ սենց ամեն օր ես սովորակի ասում տղեկ, աղջիկներ, ընկերներ, աշխարհի վերջը չի, հունիսի 8 է լինելու։ Այսինքն այս ամեն ինչը մի օր վերջանալու է։ Ու շատ կարևոր է, որ մարդ իր դեմքը չկորցնի։ Այսպես հասկանում եմ դեմք կարող է կորցնի, ովքեր ունեցել են դեմք երբևէ, դան կարող են կորցնել, ովքեր դեմք չեն ունեցել, չեն կարող կորցնել։
Բայց ուզում եմ դու նաև բոլորն իմանան, որ իրանց բանավեճի նույնիսկ բառամթերքից ու զսպվածությունից եւ ամեն ինչից երևում է անհատական որակները, որը իմ համար շատ կարևոր է։ Իսկ կարող չեմ գրում, չեմ միջամտում, բայց ես տեսնում եմ։ Տեղեր կա, հաշկից բարձանում են, տեղերից կա, ընկնում են։ Մի արեք, դիլապետեք ձեզ ու հիշեք մի բան, ինքնավստահ կիրթ մարդը չի բղավում։ Այդ կինո կա, չէ, ասում է, լսված լինելու համար պարտադիր չի բղավել։ Ու բղավել ընդհանրապես չի օգնում լսված լինելու համար։ Փաշինյան Նիկոլն էլ է լսվում, հիմա ինչ իր ռեյտինգը զբաղանում է։ Հիացողները շատանում են, ինքը լսվում է, այսօր ամենաշատ լսվող գոռացողը ինքն է։ Համատության առդ, համատեղի։ Բայց նույն Սեյրան Օհանյանը 8 րոպե, թե չգիտեմ ինչքան էլ խոսեց, 4 հանգամանք շեշտեց, որ կարող վերջ։ Տապանակար էր Նիկոլ Փաշինյան իշխանություն կոչվածի համար։ 4 րոպեվա մեջ 4 նախադասություն։ Ու ասել հանգիստ։ Ոչ գոռաց, ոչ բանեց, հարցեն չի, հարցը այն էր, որ ինքը շուտ պետք է հարացնել այս ամեն ինչը։ Բայց այսօր արեց առանց գոռալու առանց փաստելով։ Առանց ամենօր էմոցիաների։ Ու դա տապանակար էր սրանց իշխանության համար։ Մի արեք։ Մտածեք ձեր բանի մասին, ովքեր այս ագրեսիվության բանից, այս ավերցուկից իրանք չգիտեն ինչ անեն։ Հող մշակեք, ծաղիկ ջրեք, ծաղ տնկեք, զբոսնեք մաքուր օդին, բայց մի մոռացեք, որ ձեր գրածը մնում է ինտերնետում, մնում է, ու ձեզանից բացի կարդում են նաև շատ մարդիկ, ու դանով իսկ մի քիչ խելացի մարդիկ կարողանում են հոգեբանական պատկերը ուղղակի հասկանան։ Իր բխող բոլոր հետևանքներով, լավին լավ, վատին վատ։ Իսկ վերջին ուզում եմ ուղղակի վերջում հիշացնել մեր մասին ով ենք մենք։ Եվ ինչ կարող է տա մի հատ քաղցր ձայնը, լավ խոսքը, ինչի ընդունակ, շատ ավելի մեծ էֆեկտ ունի, քան ամբողջ կոկորդով եւ մարմնով գոռալը։ Սենք է ձայնակությունը։ Ռանգիշեր, մարմանգիշեր, լուսնակն անուշ կշողեր, խորոտ հարսնիկ, հինլիկ մաներ, ուրախ երկեր ծիծաղեր, խորոտ հարսնիկ, հինլիկ մաներ, ուրախ երկեր ծիծաղեր։ Գալու է հունիսի 8-ը, սենց տնեց։ Ամեն ինչ անցնելու է։ Ամեն ինչ ընկնելու է իր տեղը, եւ պետք չի մոռանալ, որ մի բարի ժպիտը, մի բարի խոսքը հազարդ գոռալ արժի։ Մեկ էլ գուցե իմաստունի հումորով վերաբերվել։ Թեթև նայել։ Հետո չամաչել ուղղակի հետ նայել ժամանակել։ Սա իմ բարի, չասեմ եղբայրական, չգիտեմ, ընդունեք ուղղակի կարծիք, բարձրաձայն։ Չեմ ասում խորհուրդ, որովհետև խորհուրդալ չեմ սիրում։ Ուղղակի կարծիք։ Կարող եք համաձայնվել, կարող եք չէ։ Ուղղակի որ նայում եմ ռեակցիան, ես ասում եմ, բնությունը մարդու սա է ուզում։ Հա։ Բնությունը մարդու սա է ուզում եւ մարդը հակված ավելի շատ լավը զգալու։ Մի խեղդեք դա։ Հակառակ ստիմուլացրեք։ Այս տեղից կյանքներս մի բան չի։ Տեղից Նիկոլը դժոխքի է վերածում բոլորի սաղորյան։ Գոնե մենք ավելի չնպաստենք դրան։ Այսօր ոմանայս խնա, լավ մնացեք։